Քննարկումներով մարզից մարզ է անցնում արդարություն եւ վերադարձ հասարակական կազմակերպությունը, որ համախմբեն արցախցիները միասին գտնեն ծննդավայր վերադառնալու հնարավորությունը։ Վաղը ուշ կլինի, մաշվում է Արցախի համայնքը։ Արցախից բռնագաղթած 120.000 հայերից 20.000-ն արդեն լքել են Հայաստանը։ Արցախցի նախկին պատգամավոր նահազանգում է, ոչ պաշտոնական այս թիվը մայիսին կմեծանա։ Երբ որ երեխաները դպրոցը ավարտեն, անլուծելի է մեր բնակարանային հարցը, որ մեզ տունա պետք։ 4 պատ եմ ուզում, թեկուզ դատարկ։ Ես իմ հիվանդ երեխեքին վերցնեմ, ինձ 4 պատի մեջ պահեմ։ Բնակարանների վարձավճարները թանկ են, աշխատանք կամ չկա, կամ ցածր վարձատրվող է, ասում են պետական աջակցություն կոչվածն էլ շուտով չի լինելու։ Ինչպես են ընտանիք պահելու։ Ուրտեղ դիմել եմ, ասում եմ 45 տարեկան տարիքդ մեծը։ Ես չեմ մանում 45 տարեկանի տարիքը ո՞րն է մեծ։ Ստիպված են բռնագաղթին գաղտ գումարել արցախահայերը։ Եթե քաղաքացիություն վերցնենք, արդեն ընդհանրապես Արցախից պիտի ձեր քաշենք։ Ինտեգրվել են առաջարկում թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Ինտեգրվել կորցրածը մոռանալու հաշվին, որովհետև այնինչ որ արեցին Գարտմանից, Նախիջևան, Շիրվանից փախած հայերի հետ, երբ որ տարալուծեցին, ծրեցին կամ նրանց, այսպես ասած, մի կոպիտ բար ճխտեցին հանրակացարաններ, այնտեղ մարդիկ բառացիորեն իրենց եւ կերպարը կորցրին, իրենց սովորույթները կորցրին, բարբարը կորցրին։ Չի լինի համայնք, չի լինի նաև վերադարձի պահանջ։ Հայաստանի իշխանությունը նաև այսպես է գլուխն ազատում Արցախի հայկականությունը պահելու գործից, ասում են փորձագետները։ Տեսեք, նորից մեր պատմաբանները, ազգագրագետները սկսել են թվարկել կամ մշակութաբանները, այս ինչ եկեղեցին ավերում, այն ինչ կառավարական շենքն է ավերում, այո, Արգամ Այվազյանը ճիշտ ասում, մենք դարձել ենք հաշվապահ, հաշվում ենք, թե թուրքը ինչ է ավերում, ոչինչ չենք ձեռնարկում դրա դեմը կասեցնելու համար։ Արցախահայերին պետք է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն տալ, փախստականի կարգավիճակը պահելով, պնդում է Մարիամ Ավաքյանը, հիշեցնում, թե ինչ է անում Ալիևը Հայաստանից իբր գաղթած ադրբեջանցիներին վերադարձնելու համար։ Փախստականների մինչև անգամ ճամբարներ է սարքել, ինչ որ մարդկանց բնակեցրել այդ ճամբարներում, որ միշտ թարմ պահի Հայաստանում հաստատվելու հարցը։ Իսկ Հայաստանում չկա անգամ փախստականների հարցերով զբաղվող պետական մարմին կամ միգրացիայի ծառայություն, որի համար թե հնդիկը, թե պակիստանցին, թե արցախահայը ըստ էության նույն միգրանտն են։ Իսկ ներկա մեր վարչապետն է հայտարարում է, որ այո, Ադրբեջանը ունի պետական քաղաքականություն փախստականների հարցում, դրա համար ունի պետական ուղակ, իսկ մեր իշխանավորները փախստական բառից ձերբ ազատվեցին 2003-ին կամ ազգային ժողովի պատգամավոր, որ ասում էր, ով այդ բառից արդեն հոգնել եմ, ոնց կա այլ հոգնել փախստական բառից, երբ որ փախստականը հայ ցեղասպանության, հայության ցեղասպանության արդյունքը, խոսելով փախստականների կարգավիճակի մասին, նրանց չինտեգրելով, այլ պահպանելով կոմպակտ, մենք նաև այդ ձևով կարող ենք արգելել Թուրքին, որ նա վայելի մեր տարածքները, ավերի մեր մշակութային օջախները։ Տեսեք, ես իմ Արցախի Հանրապետության դրոշը։ Դեռ թարմ է Փաշինյանի հայտարարությունը, թե ՀՀ-ում կա մեկ կառավարություն եւ նստած է այս դահլիճում։ Ցուցանակը կպցնեն, ասեն մենք այսինչի կառավարությունն ենք։ Իմ հիմնը։ Արցախի իշխանության ներկայացուցիչներն ասում են, ավելորդ է այդ մասին անգամ խոսելը։ Իրենք Հայաստանում իշխանության կռիվ չեն անում, իրենք Արցախ վերադարձի կռիվ են անում։ Այն Արցախ վերադարձի, որը Փաշինյանի կաբինետը հանձնեց թշնամուն՝ հայկական Արցախ։ Որ բանակում են ծառայելու։ Հա, այդպեսի խնդիր, եթե պիտի ես վերադառնամ Արցախ եւ իմ նժդեհ որդի զորակոչվի եւ ծառայի Ադրբեջանի բանակում, ես դա համաձայն չեմ, թող իմ որդին զորակոչվի, գնա ոսկե պարծառայի։ 20 թիմին լա միջեմ այդ ժամանակ զենք ա եղել, մի հատ ձեռի, հիմա էտե չեմ թողնելը մոտդ լինի, գալվասուս պստանից բռնի տանի։ Պատրաստում ենք Արցախից բռնի տեղահանվածների փախստականների տարատեսակ խնդիրների փաթեթներ։ Հիմա, երբ Հայաստանի կառավարությունը ձեռքերը լվացել է, արցախահայերի համայնքը պահելու միայն մեկ ճանապարհ կա՝ Հայաստանի և Սփյուռքի հիմնադրամների սրտացավությունը, ասում է Ավաքյանը։ Ոնց է լինում, որ այդ հիմնադրամները այսօր փեշները քաշած կողքի են կանգնել։ Թեկուզ աղավնոյի նման մի փոքրիկ բնակավայր ունենալ արցախահայերի համար, ասում է Ավաքյանը, ավելացնում՝ աղավնոյի նման, բայց ոչ աղավնոյի ճակատագրով։ Արփիս Քեսյան, Ալեքսան Սարգսյան, Արթուր Մելիքյան, Միլենա Պողոսյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։